ուզում եք լինել օրհնյալ երկրում։ Հենց այդպես են սանսկրիտից թարգմանվում Շրի Լանկա բառերը։ Sri Lanka is known as the pearl of the Indian Ocean. Լավ լուր են Երևան բերել Կոլոմբոից այս մարդիկ։ Իրենց երկիր հասնելու համար հիմա ձեզ ոչ թե 14 ժամ է պետք, ինչքան պետք էր նախկինում, այլ կրկնակի քիչ, 7 ժամ։ We feel that the numbers will definitely grow. Ես կանխազգում եմ, որ ավելանալու են Հայաստանից Շրի Լանկա մեկնողները և հենց հիմա արդեն վստահ եմ, որ ընտրել ենք ճիշտ գործընկեր։ Նալին Ջայասունդերայի ընկերությունը սկսում է աշխատել հայկական Sky and More-ի հետ։ Շուկան թարմության կարիք ուներ։ Sky and More ընկերության հիմնադիր տնորենը համադրել է այս ու անցած տարվա թվերը 2022 թվականի առաջին 6 ամսվա համեմատ, այս տարվա նույն ժամանակահատվածում 174%-ով աճել է հայերի հետաքրքրությունը Շրի Լանկայի նկատմամբ։ Հոգնել են մարդիկ Եգիպտոսի ու Դուբայի ափերից։ Չվերթները հոկտեմբերի 20-ից նախատեսված են յուրաքանչյուր 8 օրը 1։ Հոկտեմբերի 20-ից Շրի Լանկան շատ կմոտենա մեզ։ Ֆիցեր ավիաընկերության տնորենը բացատրում է, տեղափոխումը նախկինում երկար է տևել, որովհետև չի եղել Երևան Կոլոմբո ուղիղ չվերթ։ Սա տուրիստական այս սեզոնի ամենամեծ նորություններից է։ Easily a passenger will save about 6-7 hours. Ուղիղ չվերթը հնարավորություն կտա Երևանից Կոլոմբո հասնել 7 ժամում։ Ծախսվող ժամանակը կրճատվել է կրկնակի։ Կունենանք ընդամենը 30 րոպեանոց տեխնիկական կանգառ Արաբական Միացյալ Էմիրություններում, որպեսզի ինքնաթիռը վերալիսկավորվի։ Տեխնիկական կանգառի ընթացքում ուղևորները անգամ չեն լքի ինքնաթիռը, հանգիստ թեյ կամ սուրճ կվայելեն։ Իսկ ինչ կգտնեն Շրի Լանկայում։ We have something for everybody. Մենք ունենք ինչ-որ բան յուրաքանչյուրի համար։ Եթե պասիվ հանգիստ եք սիրում, մենք հոյակապ ափեր ունենք։ Եթե ուզում եք ակտիվ հանգիստ, ձերն է ջունգլին, էքստրեմալ տուրիզմի բոլոր բաղադրիչներով։ Կտեսնեք ամենամեծ ցամաքային կենթանուն՝ Փղին իր բնական միջավայրում։ Բայց ստիպված կլինեք զգուշանալ կապիկներից։ Ցանկացած տեղ հյուրանոցում գտնվելուց պետք է զգուշանաք կապիկներին, որովհետև կապիկները ծառերի վրայից կարողան ձեր համար տանեն ձեր ուտելիքը, դրա համար միշտ խորհրդատրվում դուռը փակ պահել բալկոնի, որպեսզի հանկարծ կապիկները չգիշերեք կամ… Գևորգ Խաչատրյանը թվարկում է էլի մի քանի բան, որ լավ կլինի իմանաք մինչև մեկնելը։ Պետք է միշտ ժպտանախ, որովհետև այնտեղի ժողովուրդը ինձ թվում է օրվա միշտ 24 ժամ ժպտում են։ Ընդամենը մի քիչ ժպիտ և ձեր առաջ կբացվի ջունգլին իր ամբողջ մայքով, կվայելեք աշխարհի ամենահամով թեյը, որ կքաղեն հենց ձեր աչքի առաջ։ Մոտավորապես $10-ով ձեզ կմատուցեն ամենահամեղ ու թարմ ծովամթերքը։ Եթե ուզում եք տեղացիներին նվերներ տանել, իմացեք, որ նրանք արդեն սիրում են հայկական ճյուղեղենը և կոնյակները։ Մեր տեղական կոնյակով ու գինիներով, որոնց համար արդեն խելագարվում են, որտեղ ամեն անգամ այցելելուց արդեն ստիպված ենք ամեն հաջորդ ուղևորությանը քանակները ավելացնել կոնյակի ու գինիների։ Ուղիղ չվերթները հնարավոր է ապագայում ակտիվացնեն նաև Հայաստան-Շրի Լանկա տնտեսական կապերը։ Լարա Արաքելյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։